Lipananian pureng, eseng. Lipananian hats că tehenk jovertain hatsă vor. Mecanical e libananian hohanosumes. Arachim bana vor achke enknum hanutum kahichit kahvat hatsernen. Kunjutov hatsă, baisaginaman. Ausaginaman hatsere gravele nefte ratsineri ușadruțiune. Mektari arach batsvat sunt în diaiskete darțele, așhatanki meknorneri arachin gangarem. Ies șat că siri, cordicața da de inchves este hachaburin goden. Nu invesal menk. Ասի գարնենք վերցնենք զաթերով, գամբանիրով և կորձի գերթայինք։ Կունջութով հացի բաղադրատոմսը պարզ է։ Հիմա ասի դաբագած միսըն է, որ մեջը գլեցնենք, ամպողջ ուրած դեղը դա կացնենք, սկարայի ծնենք, որ բանիրը հալի և միսը դա կանա։ Ընդամենը մի քանի րոպե և կունջութով հացը լցոնած պանրով ու մսով պատրաստ է, կարելի է համտեսել։ Շատ կվաճարենք դեղացիներին ասենք։ Դալարն ու ամուսինը 2020-ին են հայրենադարձվել, մինչև այդ էլ իրենց կապը մշտապես պահել են հայրենիքի հետ։ Լիբանանահայերը 2015-ին ամուսնացել են Հայաստանում, 2018-ին էլ իրենց որդուն են մկրտել այստեղ։ Հիմա էլ ամուսինները սեփական բիզնես ունեն, Երևանում սննդի կետը բացել են աջակցության ծրագրերով։ Մեզի կքաչալեր են, որ բրավո։ Ընտանեկան համերաշխության գաղտնիկը համբերատարությունն է, դալարն ասում է ինքն ու ամուսինն իրար թև ու թիկունք են, գործն էլ երկու հավասար մասի են բաժանել։ Միշտ ական, առանց ամուսինիս չէինք կրնա։ Միասին է։ Միասին, այսին ես չլնամ, ինքը չի գրնար, ինքը կործը երկուքի բաժնածենք։ Ես իմ կորձերս, ինքը իր կորձերը։ Գործարար ամուսիներին բիզնեսում օգնում են նաև բարեկամները։ Չնայած սննդի մեծ մասը պատրաստում է դալարը, սակայն առանց հարազատների գործն ավելի բարդ կլիներ։ Կսպանախը գեսուրս կպատրաստի, հավով միջուկը մամաս կպատրաստի, միսը, իրենց օգնությամբ խանութը փորձենք, որ ոտքի գենալ, այսին առաջ տանին։ Հիմնականում աշխատում են սփյուռքահայերի հետ, միսը, համեմունքներն ու այլ ապրանքները գնում են լիբանանահայերից և սիրիահայերից։ Փոքր բաներ պատրաստած են, որ սուջուխով, բաստրմայով, մսով, տահինով հաց ունինք, զեյթունով բորակ, հավով բորակ, սպանախ, լիբանանյան է սպանախնալ, թութույով, սումախով։ Հիմա դալարն ու նրա ամուսին Միսակը մտածում են բիզնեսն ընդլայնելու մասին, շուտով կունջութով հաց հնարավոր կլինի համտեսել նաև պատվիրելով։